Փետրվարի 19-ից 23-ը Երևանում անցկացված ծանրամարտի մեծահասակների առաջնությունում հաջող մասնակցություն ունեցավ ծանրամարտի մարզադպրոցի սան մեր համաքաղաքացի Զորիկ Պողոսյանը։ Ստացած վնասվածքների պատճառով մարզիկը մեկ տարուց ավելի չէր կարողանում դուրս գալ մրցահարթակ, սակայն սա չխանգարեց նրան, որ ուժեղագույնների պայքարում 69 կիլոգրամ քաշային կարգում գրավի երկրորդ տեղը, արժանանալով արծաթե մեդալի։ Մարզումներին ու մրցաշարերին զուգահեռ Զորիկ Պողոսյանը սովորում է Երևանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտում։ Առաջիկայում նախապատրաստվում է Հայաստանի Հանրապետության ծանրամարտի գավաթի խաղարկությանը, որից հետո կնախապատրաստվի Թայլանդում կայանալիք աշխարհի ուսանողական առաջնությանը։ Երեք օր առաջ Հայաստանի մեծահասակների առաջնությունում գրավեցի երկրորդ տեղը, որից հետո պիտի պատրաստվեմ աշխարհի առաջնությանը։ Մարզիկի հոգեբանությունը միշտ նենց ա, որ ասենք առաջին կարևոր մասնակցությունն ա, երկրորդ հերթին ձգտում ես միշտ հասնել հաղթանակի, երրորդ հերթին արդեն հաջողությունից ու բախտից ա կախված սպորտը։ Զորիկի անձնական մարզիչը հայրն է՝ Կարեն Պողոսյանը։ Ինչպես նշեց ծանրամարտիկը, սպորտում ընկճվել ու նահանջել չկա, միշտ պետք է նայել առաջ, հաղթանակի հստակ ակնկալիքով։ Լինի դա մեդալ, պատվոգիր թե շնորհակալագիր, կարևորը հաղթության գիտակցումն ու ուժեղ կամքն է։ Մերի Վանյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։